Ոստիկանության քանակեր Զեյթունի բաժնի աշխատակիցները ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում կողոպուտ կատարելու կասկածանքով բերման էին ենթարկել Երևանի բնակիչ Նարեկ Խումաշյանին, որն օրեր առաջ մի կնոջ ձեռքից պայուսակ էր հափշտակել։ Տուժողը ճանաչել է նրան։ Նարեկ Խումաշյանը ստորագրության բաց է թողնվել։ Ոստիկանները հիմնավոր կասկածներ ունեն, որ Խումաշյանի հանցավոր գործողություններից տուժել են այլանձինք ևս։ Տուժողները կարող են դիմել ոստիկանության քանակեր Զեյթունի կամ մոտակա բաժին։